Թեման շարունակենք հեռանկարում և ես խոսքը փոխանցում եմ Արամ Աբրահամյանի, խնդրեմ Արամ։ Շնորհակալություն Քրիստինե, հեռանկարի տաղավարում է։ Հուշարձանակ է Սամվել Կարապետյանը, շնորհակալություն Սամվել, բազմաթիվ գործոններ կան, թե ինչու Հայաստանի գրեթե ամբողջ գործունյա, հա, այսպես ասած, բնակչությունը 1.700.000-ը գերադասում է անցկացնել իր հանգիստը Վրաստանում և ոչ թե Հայաստանում։ Եվ հարցը միայն ծովը չէ, որովհետև մարդիկ գնում են ոչ միայն ամռանը և ոչ միայն լողանալու։ Կան նաև այլ գործոններ։ Կարող եք այդ մի քանի գործոնի մասին խոսել։ Ճիշտն ասած, ինձ համար մի քիչ բարդ է, բայց փորձեմ այնքան, որքան նախորդ տարիներին բազմաթիվ անգամներ եղել եմ Վրաստանում, բացի վերջին 3 տարիները, այսինքն, ինչ-որ անցակալի անձի կարգավիճակը թույլ չի տալիս, բայց տարիների ընթացքում մի բան, որ նկատել եմ, հասարակությունը Վրաստանի, սա իմ կարծիքով միայն պատկան կառույցների գործունեության հետ չի կապված, այսինքն զբոսաշրջային ընկերություններ եւ այն լավ աշխատեցին, վատ աշխատեցին, ավելի լայն խնդիր է։ Եվ ուղղակի հասարակության պատկերացումների հետ կապ ունի։ Ես Վրաստանում ավելի համեստ հասարակություն եմ տեսել տարիների ընթացքում։ Ինչ առումով համեստ։ Այսինքն մեկ օրում հարստանալու նպատակ չունեցող, փոքր քայլերով առաջ գնացող և դրան վարժված, ոչ մենակ վրացիները, ճիշտ ասած, դեռ շատ տարիներ առաջ աչքեր ծակում խորհրդային տարիներին նույն կեցվածքը նաև ադրբեջանցիների պարագային։ Հիմա Արևմտյան Հայաստան են գնում նաև թուրքերի պարագային, կարող եմ ասել, մեր հարևանների պարագային, սա ակնառու է, որ ավելի համեստ են ապրում և նպատակ չունեն անպայման օր շուտ հարստանալ։ Այսինքն, ինչպես որ ռեպորտաժում ասվեց, նպատակ չկա 1 միլիոնով մի կիլոգրամ կարտոֆիլ ծախել, հարստանալ և արդեն մի կողմ քաշվել, այսպես ասած։ Ցավոք սրտի, այդ անեկդոտը անհիմն չէր։ Տեսարժան վայրերը և Ձեռակերտ հուշարձանները Հայաստանում առնվազն ավելի քիչ չեն, քան Վրաստանում։ Եվ սպասարկումը ավելի լավն է, ասում են։ Ուրեմն, ինչ է մնում։ Ինչն է ավելի վատը։ Տեսեք, տեսարժան վայրերի մասով ասեմ, բոլորին վերջերս մեր գրասենյակ եկել էին մի խումբ բրիտանացիներ հայ զբոսավարի առաջնորդությամբ, և այդ զբոսավարը ուղղակի, ես ամգրեն չեմ տիրապետում, թարգմանում էր բրիտանացիների խոսքը հետևյալն էր. Ասում եք, գիտեք, մի քանի տեղեր ենք արդեն օրեր իրենց առաջնորդում ենք, և մի տեղ հասավ, որ մի քիչ էլ վրդովված մեզ դիմեցին և ասեցին, լսեք, դուք ուրիշ բան չունեք ցույց տալու, միայն վանք եկեղեցի, վանք եկեղեցի, ուրիշ բան չունեք ցույց տալու։ Հիմա մեզ թվում է, որ մենք ահագին բան ունենք ցույց տալու, իսկապես շատ պատմական ուշարձան ունենք ցույց տալու, բայց մեր զբոսավարները և մեր զբոսաշրջային կառույցները, որ կան, երթուղիները ընդհանրապես վանքից վանք, եկեղեցուց եկեղեցու։ Հանգուսային կետերը վանքերն են։ Եվրոպացիներին ուղղակի այս դրա մարդիկ ճարտարապետին անշուշտ հետարքիր է 100 հատ տեսնել ամեն մի հանգույց, ամեն մի հարդարանքի տար հետարքիր է, բայց ամեն ճարտարապետ չեն, որ գալիս են Հայաստան։ Եվ այս մի օրինակությունը հուշարձանատեսակների առումով տաղտկալի վիճակ է ստեղծում և հոգնեցնում է մարդկանց։ Վրաստանը ոչ թե որ մենք բերդեր չունենք, մենք էլ լավ բերդեր ունենք, մենք չտեսնված ճարտարագիտական կամուրջները նկատի ունեմ Միշտադարյան, մենք ունենք հուշարձանատեսակ, որ աշխարհիս վրա ոչ մի ուրիշ ազգ չունի, սա խոսքը խաչքարին չի վերաբերում, աղբյուրներին, մոլորակի վրա ջրին նվիրված ճարտարապետական կառույց, որ մեր աղբյուր հուշարձաններն են, հայերը ունեն, սա մոնոպոլ մշակույթի տեսակ է։ Արդյոք այդ տեսանկյունից մենք մեր հյուրերին տանում ու ցույց ենք տալիս, ոչ իտալացները, ոչ ֆրանսիացները, ոչ բրիտ, ես ուղղակի վերջին շրջանում հատուկ դրանով զբաղվել եմ, ուսումնասիրություն եմ կատարել, մեծ հատոր գիրք եմ պատրաստում հայկական աղբյուրների մասին։ Զարմանահրաշ մշակույթ է, միայն մենք ունենք, արդյոք շեշտադրում ենք անում և մեր հյուրերին ուղղակի տանում և ցույց ենք տալիս
մի մշակույթի հուշարձանատեսակ, այսինքն նյութական մշակույթի հուշարձանատեսակ, որ եզակի է, Վրաստան չկա, ոչ մի տեղ չկա։ Բայց չէ, մենք ուղղակի ասես նեղ մի աշխարհանկալում ունենք, եթե պատմական հուշարձան, ապա ուրեմն վանք ու եկեղեցի, սա ճիշտ ասած մի քիչ սազական է այս մոտեցումը հոգևորականներին, ես չգիտեմ ինչի, որ աշխարհիկ մարդիկ, որ զբոսավարներից ոչ մեկ հոգևորական չեն, նորից նույն ճանապարհով են առաջ գնում։ Իսկ բնական բնական տեսարժան վայրերը, այսինքն պարտադիր չի, որ լինի, չէ՞, վանք կամ եկեղեցի։ Բնության հուշարձանները, սարեր, չգիտեմ, լեռներ եւ այլն եւ այլն։ Իհարկե ունենք, իհարկե ունենք լեռներ, շատ հետաքրքիր հապխային ծակումով աշդահակ լեռը, Գագաթին խառնարանում լիճ, Արագածը, իհարկե այսրանք մի քիչ էլ նաեւ Քայլարշավի հետ կապ ունեն, բայց նաեւ ավելի մատչելի բնության հուշարձաններ, ջրվեժներ ունենք, սատանիկ ամուր չեմ անում եւ այլն, այսինքն բնության հուշարձաններ շատ ունենք։ Խոսվում էր քարոշչության մասին, մարքեթինգի մասին, որը տվյալ դեպքում նույնն է։ Մենք լավ ենք ներկայացնում մեր երկիրը, մենք ճիշտ ենք ներկայացնում հենց զբոսաշրջության համար, որովհետեւ դա տնտեսության կարևորագույն մասն է, կարող է լինել։ Գիտեք, ինչ որ կերպ ներկայացնում ենք, բայց նորից ուզում եմ անդրադառնալ հասարակության, որովհետև զբոսավարն էլ կամ թե կազմակերպությունը վերջապես մեր հասարակության մասնիկն է եւ իր մեջ կրում է նույն գաղափարները, ինչ որ լայն հաշվով հասարակության մեջ առկա է։ Մի քիչ չեմ ուզում մի քիչ ծանր խոսքեր ասեմ, բայց պատվի եւ հպարտության եւ արմատի զգացողության, արմատի թելադրանքով առաջնորդվելու պակաս եմ նկատում։ Հայերի պարագային, այո, մեր պարագային։ Գիտեք, ի հեճուկս բացրագոչ բարերի։ Այո, դե մենք սովոր ենք ընդհանրապես հայ ամենախելոք, հայ ամեն ամեն ամեն, այդ գիտեք, եւ հենց այդ փուչիկի պատճառով է դա մեզ խանգարում է, ավելի ռեալ, ավելի ճիշտ, ավելի պարզ, ավելի համեստ, շատ է պակասում մեզ համեստությունը։ Երբ որ այդ անպակորկոր ձևով եւ տակը իրականում անգիտություն է, վանում է, հյուրին վանում է, ընդհանրապես որևէ զբոսաշրջիկ ինքը այն անձն է, որ եթե մեր երկիրը եւ մեր մոտեցումը ու վերաբերմունքը գրավեց, չէ՞ մարդիկ գնում պատմում են, ամեն մեկը իր հետևից հաջորդ մյուս տարիներին պատճառը լինելու, որ 10-20-ը գան ինտերնետում գրառումները անում։ Մեզ մոտ ճիշտ ասած մի ահավոր բան է կատարվում, այսինքն նա, որ որոշել է մի անգամ Հայաստան տեսնի, իր տեսնելու պատճառով շատերը, նույնիսկ եթե մտածում էին Հայաստանան, չեն գալիս։ Հա, այ համեստության մասին, երբ որ մենք համեստ ենք, չափից դուրս համեստ ենք, հարևանները ՅՈՒՆԵՍԿՕ-ում վերցնում են մեր հուշարձանները կամ չգիտեմ մնացած բաները, գուցե համեստությունը խանգարում է։ Ես կարծում եմ, եկեք չշփոթենք համեստությունն ու ծուլությունը։ Մենք պետք է հաց աշխատանքը նպատակամղված ու երանդագին չենք տարել, դա չվերագրենք համեստության։ Դա ծուլությունն է։ Այո, միանշանակ, իմ բացքով մասնավոր կարծիք ասեմ։ Ենթադրենք ճապոնացին, ինտերնետով գիտի, որոշել է գալ Սյունիքի մարզ, հա, եւ բնականաբար ինտերնետում նա գտել է Տադևի վանքը, դժվար չի գտնել։ Ինչ է նրան կպահի ոչ մեկ օր, ոչ մի քանի ժամ անցկացնել, այլ մի քանի օր անցկացնել Սյունիքի մարզում, ենթադրենք։ Այդտեղ մի քանի օր ընդհանրապես զբոսաշրջիկները ավելի որևէ մասնագիտական ուղղվածություն ունեցող անհատը կարող է ինչ որ միտեղ ուզենա ավել մնալ։ Զբոսաշրջիկները սովորաբար ավելի արագ են սիրում անցնել տեղից տեղ, կարծես երբեմն ներկա ստանալու խնդիր ունեն, նկարվելու, այստեղ էլ եղանք, այդտեղ էլ եղանք, բայց իհարկե մասնագետ առումով դե հենց ասենք այդ Տաթևն է խոսքը, այնտեղ այնքան տեսնելու, սովորելու, հարստանալու ճարտարապետության իմաստով, այսինքն այնքան դրվագներ կա, որ մասնագետին կպահի, բայց պարզ զբոսաշրջիկին չեմ կարծում, որ կպահի։ Իսկ Տաթևի վանքից բացի նույն մարզում նա ինչ կարող է տեսնել։ Հենց Տաթև գյուղում, որ ես չեմ մանում, որը մեկը մտքին ունեցել է կամ այցելել է կամ ոչ, ես տեսել եմ, անշուշտ չեմ հայտնաբերել, որովհետև դա գոնե գյուղացիներից ամենը գիտեն, Տաթևի գյուղի մոտ մի փոքր, մի 200 մետր ընդամենը ներքև ենք իջնում, մի ձորակ կա, եւ այդ ձորակում Կամար աղբյուր անունով
մի թաղակապ 19-րդ դարի աղբյուր է, բայց իր ծորակը, ջրհորդանը, վիշապի երախ է։ Եվ տեսեք, սկսած վիշապաքարերից, մինչև է 19-րդ դարի աղբյուրը, որի ծորակը վիշապ է, մետաղածույլ 19-րդ դարի դարբնի գործ է։ Սա խոսում է, որ ջրի պաշտամունքը և ջրի մշտահոսությունը մեկին, որ կարելի էր վստահել, որ հայ մարդը հազարամյակներ վստահել է, դա վիշապն է։ Ահա ընտրեմ մի ամբողջ պատմություն։ Հա, մի հզոր մի երևույթ, որ շատ արժեր ի ցույց դնել։ Երևի պետք է լավ քարոզել այնուամենայնիվ այդ ամենը։ Այո, պիտի ճանաչել, որ ճանաչելուց հետո ինքնաբերաբար ձգտում կունենանք ներկայացնելու։ Շնորհակալություն։ Ես զրուցում էի հուշարձանագետ Սամվել Կարապետյանի հետ, այսքանով հեռանկարի մասը ավարտում եմ, իսկ Քրիստինեն կշարունակի հաղորդումը։ Շնորհակալություն արամ։